կիրակի օրը, արդեն ինֆորմացիան գնաց, Ալեն Սիմոնյանն ասել էր, որ ես էստեղ չեմ լինելու Կանադա, ոնց որ Կանադան տենց ձեր քաշեց իրենից, համայնքը հրաժարվել է, դրանք այս տղեն էլ ուր գնում է, տենց անում, թքում, մրում, թե ինքնա թքում է։ Ինքը Կանադայի քաղաքացու վրա, չէ՞։ Այդ կասկածում որ այդ տողը որ ձեր էր, բայց Կանադայի քաղաքացի։ Քլոմենիշ գիտեք, պարոն Ղազարյան, իրո՞ք։ Այո։ Հիմա Կանադան էլ Պաստորեն դիվանագիտական փոխադարձություն է ցուցաբերել։ Ա Կանադայի քաղաքացու է, ինչ գո ասեք, մեզ դատում ես, ինձ դատում ես, պարոն Կանադայի քաղաքացու է։ Ինչ գործ ունես, գոնե մաման ասի, այ տղա ջան, թքում ենք էստեղ, թքենք էս հայերը։ Մեր ընտանիքում ընդունված է հայերի վրա, բանը, Հայաստանի քաղաքացիների վրա։ Կանադայի քաղաքացի, կեր արա։ Ինչ ինքն էլ ասել է, չէ, մամ, ես անցնում եմ միջազգային մակարդակի, այո։ Միջազգային, ես դուս եմ գալի միջազգային արենա։ Միջազգային արենա եմ ես դուս գալի, դու մնա, դու մնա քո հետ ամենացա հայական միջավայրում, հա։ Ալենը չի գնալու, Նիկոլը բոլորը լինելու են մայրտաճարի ոցման արարողության ժամանակ։ Ես գիտեի, տենց էի լսել, որ դա մայրտաճարի ոցման օրն է, բայց պարզվում է, որ մայրաթորը բարձրագույն հոգևոր խորհուրդը որոշել է պղծի այդ օրը տաճարը։ Դե, պարոն, տենց է ստացվում։ Բայց եթե մի տաճար, որտեղ պիտի մուտք գործի Նիկոլ Փաշինյանը, Աննա Հակոբյանը, Ալեն Սիմոնյանը, հլը 1000 ներողություն արտահայտությանս, 1000 ներողություն, Ռոմանոս Պետրոսյան, կարողա դրան էլ հրավեր տվածել են։ Եթե սրանք գնացին տաճար, տաճարի պղծելը ո՞րն է։ Տենց է, ես օրինակ գիտեմ, իհարկե ես չգիտեմ եկեղեցում ոնց է, բայց օրինակ Անասունը մտավ Վանք, պիտի վերահոծվի։ Նույնիսկ Անասունը, նույնիսկ, ասենք օրինակ գյուղերում ելնում է, չէ՞, որ երկար ժամանակ չեն օգտագործել եկեղեցիները, օրինակ սովետի ժամանակ որ չէին օգտագործում, բա որպես հովտեղ բան Անասուն դաշտի է, թե մտնում են դռները բացը, տիրություն անող չկար, բա դրանք բոլորը օծվել են նորից, որտեղ համարվում է պղծված, ասենք կովա մտե, այնտեղ հորդա մտե, ոշխարա մտե, շունա մտե, բայց եթե դրանց այդ անմեղ կենթանին, ասենք այդ հորդը, որ մտել այդ տաճար, չէ, ինչ մեղ կա գործը, ընդամենը բնությունն է, չէ, իրա բնությունն է, հովտեղ է, ճարը գնացել մտել է, չէ, նախո դիտմամբ, չի մտածել, որ դա հատուկ եկեղեցական քրիստոնյական տաճար է, որ գնա պղծի, դա չի արել, չէ, գիտակցված չի էլ, չէ, իր անաստական բնածով հովտեղ է, ճարը գնացել մտել է, բայց եթե եկեղեցին այդ անմեղ կենթանու արարքից հետո մտածում է, որ պետք է վերաոծում անի, որովհետև Անասուն է մտել, բա հայրենիքի դավաճանի գիտակցված որոշումը կայացրած գործողություն արած մարդու ո՞նց է թույլ տալի, որ մտնի այդ տաճար։ Դե արարողակարգ է։ Ի՞նչ արարողակարգ, որտեղ է գրած, որտեղ է գրած, ասենք հիմա, որ մայր տաճարը օծվեր 1648-ը թվին, այն ժամանակ է խո պետություն չկար, արարողակարգով ո՞ն պիտի կանչեն։ Բա Ալևին է թո կանչեն, արո, ի՞նչ տարբերություն, ասենք եթե Ալեն Սիմոնյանին կանչում է, Գաֆարովային ինչի՞ չէ կանչում։ Ինքը պաշտոն է, վարչապետը։ Բայնելի պաշտոն է, բանի, Ադրբեջանի նախագահն է։ Մեր ղեկավարը այսօր մեր երկիրով է ղեկավարում, Փաշինյանը թե Ալիևը։ Բայց դու տեղակալին կանչում ես, շեֆ ինչ ես կանչում։ Այդ նույն բանը, ոնց որ ասենք, չգիտեմ, Հակոբ Արշակյանին կանչես, Ալեն Սիմոնյանին չկանչես։ Բա ո՞նց ես Նիկոլ Փաշտյանին կանչում, Ալիևին չես կանչում։ Ո՞նց ես հիմնավորում, ինչ գործ, ասենք Նիկոլ Փաշինյանը, ես ցանկ ունեմ, ես վաղ այդ թեմայով թեմատիկ զրույց ունեմ։ Ես ասելու եմ, մենք մեղք ունենք, որ դու քաղաքական գործիչներով չեք կարողանում դավաճանին հանել, վռնդել, ինքը շարունակ։ Բայց ինքը չպիտի մասնակցի վռնդը։ Երեք Սրբազանը համալիրում ելույթում ասում է, հաշվի առնելով, դենքն էլ է բարձրագույն հոգևոր խորհրդի անդամ, ասում է, հաշվի առնելով, որ տաճարի և միրոնորդության արարողություններ կա, մենք մեր հաջորդ հավաք կանենք ամսի 2-ին։ Այսինքն ստացվում է, որ ես տենց հասկացա, որ եկեղեցին է պահանջել, որ այդ մեր պայքարի գործողությունները հիմա չընթանան, որ չխանգարենք հանկարծ Նիկոլ Փաշինյանի ու Ալեն Սիմոնյանի այցը մայրաթոռ։ Տաճարը ինչ է գործում, կարամ իմանալ, որ հանձնեք Թուրքիին,
Վաղը եթե սահմանադրական դատան այդ որոշումը կախես սահմանադրական դատանի կայքում, իմացեք, որ այդ տաճարը օծում եք, որ հանձնեք Թուրքին, ոնց որ Թուրքին օծել եք, հանձնել եք Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Էդ էլա չէ օծվե։ Պակաս շուքով էր, վեհապառնա գնացե օծե։ Հիմա կարա վեհապառը գնա Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ոնց որ չի կարա։ Ինչի չի կարա։ Որտեվ այդ Նիկոլ Փաշինյանն որ հրավիրում է, ասում է, որ ենի Ադրբեջանը, դու գնացել ես Ադրբեջանում, եկեղեցի ես կա։ Բայց այդպես բան ասողին, հայ եկեղեցին հրավիրում է Մայրաթոր։ Սա բացատրություն չունեցող բան է, սա բացատրություն չունեցող բան է։ Ոչ մի բացատրություն չկա այս ամեն ինչի ու հիմնավորում չկա։ Փոխարեն ելնեն, գան իրանք այս պայքարը մեջ, ներգրավեն բոլորով, լավ մեծ մարդ են, ասենք, լավ, անկախ դրանից, էլի, հարգում ենք, խոնարենք, եկեղեցու հայրերի նկատմամբ, վարդապետերի նկատմամբ, բլավ, ասենք, տարական գիտակցություն, որ պիտի ունենա, չափահաս մարդը, չեմ ասում, այդ գիտելիքի, այդ կրթության, այդ փորձառության մարդը, բլավ, դուք չեք հասկանա, որ այս մարդիկ մեր երկիրը, ասենք, Տիգրան Ավինյանը 44 օրերից 40 օրը եղել է պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային կետում։ Դու ոնց ես Արարատյան թեմի առաջնորդ Նավասար Սրբազան էթում դրան օծում, այն էլ որ ասես գիտես ինչ, դե հիմա Երևանի բնակիչներն էլ ընտրել են, չեն էլ ընտրել, այսինքն իշխանը զավթում իրական 9% ընդամենը վարչական ռեսուրսով, ըստ Transparency International-ի չվերահսկվող ֆինանսական միջոցներով, իրանց հանձնաժողովով, իրանց կեղծիկներով 9% արձանագրել։ Դու եթում ես դրան, որպես օրնում ես երեքի հետ, ասում ես միասին լուց քաշենք։ Եսա բացատրու, ես մի առաջարկ ունեմ, վաղնել եմ ասելու, թեմատիկ զրույց եմ վաղիմ Facebook-ի էջի ուղի եթերից, հենց այս թեմայով։ Ես խնդրում եմ որդիաբար, իհարկե իրանք չեմ կարծում, որ իսկ կլսեն կամ իրանց կողմ, ամենայն դեպս ես իմ խոսքը թո տեղափոխեն այդ օրերը։ Ի վերջո Միրոն օրհնության օրը նախատեսված էր 2023 թվականի հոկտեմբերի 1-ին։ Իրենք որոշեցին այդ օրը տեղափոխել, որը շատ օպերատիվ են որոշել, որտեղ սեպտեմբերի 19-ից Արցախի հետ ողբերգությունը որ սկսվավ, այդ պատճառով որոշեցին հետաձգեն, ասին օրը հետո կասենք, հետո ասեցին, որ անում են սեպտեմբերի 28-ին։ Այսինքն եթե կարելի է դա հետաձգել, ուրեմն հիմա էլ պետք է հետաձգել բոլոր հրավերները, որոնք տված պիտի չեղարկեն, ում որ հրավեր են ուղարկի, ասեն չկա այդ հրավերները։ Մի հատ առանձին օր դնեն ու հիմա էլ գան լսվեն սահմանադրական դատարան։ Դե դա չի խանգարում, թող անեն։ Դե թող անեն։ Թող սահմանադրական դատարան լսվեն անեն։ Հիմա այս մարդը անան հրավերներ, այցեր, արաբներ, խնդրեմ։ Դե արաբները, ինչ ասեմ, արաբները արաբ։ Այս վերջի շրջանում դրանք են։ Մի քանի օր առաջ Սևանում ինքը գլխավոր դատախազը Անահիտ Մանասյանին երկացնում էին։ Հա, ստաց երկում էր այդ արաբների համար։ Խախի մարդկանց բերել են արաբներ, բանը արաբական միացյալ Էմիրություններից ու Քատարից։ Համագործակցություն։ Այս կնիկներով նստել են այդ տրանս տղամարդկանց հետ, համագործակցություն են զարգացնում։ Մի անգամ էլա, մեկը պարզվում է համը, եկել նոր պատվիրակություն Քաթարից, նոր պատվիրակություն այկի արաբների ու նորից էլի համագործակցում են Աննա Հակոբյանի հետ, գնացել են ազգային պատկերասրահում, ասում են մի հատ արաբները բացում են հունահայ նկարչի նկարների ցուցահանդեսը ազգային պատկերասրահում, պատկերացնու՞մ եք, ոչ մի բան իրար չի բռնում էլի։ Այսինքն Քաթարի արաբը ինչ գործ ունի Հայաստանում, բացի հունահայ նկարչի նկարների ցուցահանդես մեր պատկերասրահում։ Նկարներն են նայում, ես թվաց է Աշոտիկի նկարած նկարն են նա։ Ասենք դե պարզ է, չէ՞, նորմալ նկարիչը խելքն չի պետք դա Աննա Հակոբյանին։ Ասենք իրան հարգող նկար, իր արվեստը գնատող նկարիչը կբերի նկար կախի, որ Աննա Հակոբ, Աշոտիկի մակարդակի մի հատ նկարիչ, տոշի լուրջ եմ ասում, նկարը հիմա կարծեմ պիտի շարունակում այդ, գնացեք նայեք, եթե չի մանաս հեղինակ նովա, կասես ես Աշոտիկի նկարն էր նա, այդ որակի մի հատ նկար, բայց այդ արաբների հետ,
Դե իմ անեց հարցեր ես տալի, ես ի՞նչ չմանեմ, ի՞նչ է լավ։ Դե լավ, ամեն ինչ եք։ Դե հիմա ես ի՞նչ գործ ունեմ, թող իրա մարդը մտածի։ Սրբազան պայքարից, խնդրեմ։ Սրբազան պայքարից երեք համալիրում շատ տպավորիչ միջոցառում էր, հավաքեր, բայց նորից եմ ասում, ժամկետները անհանգստացնող է, այսինքն ի՞նչ է նշանակում, եկեղեցում մի օրոնություն է, պետք է մենք չպայքարենք, մինչև այնտեղ հետո կարող է մի հատ ուրիշ արարողություն է լինի, կնունք է լինի։ Եկեղեցու հայրերը չեն կարա այդ մի օրոնությունը անեն իրանք իրանցով։ Օրինակ ասենք այդ նշանակությանը դրա բանը, թող եկեղեցական մի հատ արարողություն կազմակերպեն։ Պայքարը ո՞նց ենք մենք ընդհատում։ Կապելով 3 ամիս ընդհատեցիք, հիմա 4-րդ ժամը։ Դե դա լավ չէ, բայց այդ ընթացքում ի՞նչ է։ Նայեք ի՞նչ է ալելու։ Ամիս ընդհատել եք։ Այսօր ամսի քանիսն է, 23-ը, չէ՞։ Հիմա ուշադիր լսեք, վաղը ի՞նչ է ալնելու։ Վաղը Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունենալու ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեայի ամբիոնից։ Էդ է նույն գլխավոր անսամբլեայի ամբիոնն է, որտեղից ինքը 22 թվին հայտարարել է, որ Ադրբեջանը տարածքային հավակնություններ ունի Հայաստանի հարավի, արևելքի և մայրաքաղաքի նկատմամբ։ Ինքը գնալուց առաջ հայերի համաժողովում, որը ստե հայերի համաժողով են չէ կազմակերպել, իմ ընչերոց հայերի համաժողովը անգլերեն անունով կոչվում է Global Armenian Summit, հայերի համաժողովն է, էլի անվանումը անգլերեն է, հայերեն անվանում չունի այդ համաժողովը, այդ համաժողովին ելույթ է ունենում ու ասում է, որ Ադրբեջանը տարածքային հավակնություններ ունի, հեսա ցիտեմ, որ հանկարծ չմտածեք, էլի, որ ես ինչ-որ բան սխալ եմ ասում, Հայաստանի մի քանի մարզերի նկատմամբ, ստեղ մի տեղ ասում է, որ իրանք պատրաստ են Հայաստանի Սյունիքով, Տավուշով, Գեղարքոնիքով, բոլոր հնարավոր տեղերով մեր ճանապարհները պատրաստ ենք տալ Ադրբեջանին, դրանից առաջ է Երևանյան ֆորում էր եղել արտգործնախարարության, ընդեղ էլ էր նույն բանը ասել, ոնց որ ասել էր սեպտեմբերի 31-ի մամուլի ասուլիսի ժամանակ, որ ասում է, որ Ադրբեջանի սահմանադրությամբ Ադրբեջանը պատկանեն Սյունիքի մարզը ամբողջությամբ, Վայոց ձորի մարզը ամբողջությամբ, Արարատի մարզի, Գեղարքունիքի, Տավուշի, Լոռու, Շիրակի մարզից հատվածներ։ Հիմա ինքը վաղը ՄԱԿ-ի գլխավոր ասած, ու հիշում եք 22 թվին ասած, ես այս բարձր ամբիոնից դիմում եմ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, ասում եմ, թող նա ցույց տա այն քարտեզը, որը ինքը համարում է Հայաստան, թե որն է Հայաստանի քարտեզը։ Այդ անշնորհն է, 2 տարի անց է, հլը մի հատ քարտեզ ցույց չի տվել, ասի, որ ես Հայաստանի։ Դրա համար ինքը ստիպված մի հատ խաղալիք հասարքել, այդ խաղալիքը բռնած ձեռը ամեն տեղ հետ մեր, ասում են, էսի Հայաստանի քարտեզն է, ես Հայաստանի քարտեզն է, ես էլ Արծվաշեն են, Լենա Նազարյանի քիչ մի բան հանել, ես էլ Արծվաշեն, այս Հայաստան, ինքն է ասում, Ալիևը հլ այդ խաղալիքը ցույց չի տվել, ասի, որ դա Հայաստանի քարտեզն է։ Հիմա ինքը վաղը ՄԱԿ-ի ամբիոնից ասելու է, որ Ադրբեջանը տարածքային հավակնություններ ունի Հայաստանի այս մարզերի նկատմամբ, զուգահեռ հղում անելու այդ ընթացքում սահմանադրական դատարանը որոշում է հրապարակելու է, որ Սահմանային հանձնաժողովների կանոնակարգ համապատասխանում Հայաստանի սահմանադրությանը, ու Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի ամբիոնից սահմանադրական դատարանի հետ որոշում ընթերցելու է, ասելու է, որ նու ամբողջ որոշումը կարող է չկարդա, բայց դրա եզրափակիչ մասը կարդալու է, ասելու է, որ Հայաստանի սահմանադրական դատարանը հավանություն է տվել այդ փաստաթղթին, մենք պատրաստ ենք գնանք խաղաղության, ու այս երկիրը էլ գոյություն չունի, օծեք, վերանորոգեք ձեր տաճարները, մաքրեք, փայլացրեք, պլպլացրեք, դուք էլ սիրուն շորերը հակեք, ոսկեզոծ, գնացեք, օծեք, կհանձնեք թուրքերին, կլնեք կեթակ, ոնց որ հիմա Պարքև Սրբազանն է գնացել Ամերիկա հետ, չկա, այնց էլ այս ամբողջ հոգևոր դասը լավագույն դեպքում կարա հետա ընդ է փաստը, դե շատ մարդը տաքսի քշում, հիմա իրանք է կեթան քշեն, հիմա ասենք, ինչ անենք, որ ինքը եպիսկոպոս է եղել։ Ես եմ շնորհակալ։